Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը 2-3 շաբաթ է, ինչ քննում է Հռոմի ստատուտի և Հայաստանի Հանրապետության սահմանադրականության համապատասխանության այդ հարցը։ Եվ ձեր կարծիքով միջազգային դատարանի նման որոշումից հետո Հայաստանի Հանրապետության ՍԴ-ն ինչ քայլեր է անելու, հաստատելու է, չի հաստատելու։ Ես դժվարանում եմ ասել, թե ՍԴ-ն ինչ դիրք որոշում կհայտնի։ Բայց ակնհայտ է մեկ բան, որ այն որոշումը, որը որ կայացված է Հագայում, դա տարածաշրջանային, քաղաքական և այլ դրսևորումներով հանդերձ չի կարող նպաստել այն նպատակին, որի վերաբերյալ միջազգային հանրությունը բարձրաձայնում է, այն է հաստատել իբր տարածաշրջանում խաղաղություն։ Ակնհայտ է, որ նման որոշում կայացնելը ոչ ավել, ոչ պակաս Ռուսաստանի Դաշնության նախագահի նկատմամբ առանց պատշաճ բարութային քննությունը հստակ երևում է, որ աշխարհակաղակական ուժային կենտրոնների և այս տարածաշրջանում թելադրող դիրք ունենալու պայքարը, որին կարծում եմ Հայաստանը չպետք է որևէ ձևով մասնակցի, որևէ ձևով ներգրավի իր ակտիվ կամ տեսեք, ոչ միայն դա, շատ ավելի վտանգավոր բանկը, երբ որ դու սկսում ես ակտիվ գործողություններ այդ ուղությամբ, որի արդյունքում այդ նույն վեճը, այդ նույն արճակատումը տեղափոխվում է քո տարածք, դու պարզապես քո քաղաքացիներին, քո հայրենակիցներին և քո տարածքը ենթարկում ես ագրեսիայի սպառնալիքի, վտանգի, և այս դեպքում Հայաստանի գործող իշխանությունը, եթե խելամտություն ունենա, կլինի սահմանադրական դատարան, թե քաղաքական իշխանություն, մաքսիմալ պետք է զերծ մնա այս իրավիճակում այնպիսի քայլերից, որոնք որ իսկապես կարող են բերել Հայաստանի պարզապես տարածաշրջանային մի նոր թեժգետի առաջացմանը, որտեղ ուղղակի ռազմական գործողությունները կսկսեն ծավալվել շատ ավելի դաժան և այլանդակ ձևերով։ Բայց եթե մենք չվավերացնենք այդ ստատուտը Հռոմի, ապա մենք ինչպես ենք Ալիևի դեմ միջազգային հայցեր ներկայացնելու և պահանջելու, որ ինքն էլ իր ռազմական հանցագործությունների համար պատասխանատվություն։ Տեսեք, ես չասեցի վավերացնել կամ չվավերացնելու մասին, ես ասեցի այնպիսի գործողություններ չձեռնարկեմ, որպեսզի տեղափոխվի։ Կա տարբեր ձևեր, հա, սկսած վերապահումներով վավերացնելու մեխանիզմից, ավարտված կոնկրետ հետադարձ ուժի կիրառման կանոնները նկատի առնելով։ Ասածը վերաբերում է հետևյալի, ցանկացած գործողություն, երբ որ դու ձեռնարկում ես, դու նկատի առնես ես հանգամանքը։ Շատ լավ, նույնիսկ եթե դրական եզրակացություն է տալու սահմանադրական դատարանը, այս բոլոր խնդիրները պետք է ինքը նկատի առնի և Հայաստանը չբերի մի հատ նոր այնպիսի վիճակի, որտեղ ուժային կենտրոնները պարզապես կսկսան ռազմական գործողություն։ Ինչպես կքվեարկեք, եթե կա խորհրդարան։ Չգիտեմ, թող հլը մի հատ սահմանադրական դատարանի եզրակացությունը, բովանդակությունը, ծավալը լինի, մենք չմոռանանք, որ բազմից նաև այս հարցը նախկինում էլ է քննարկվել և որոշակի հնարավոր կամ անհնարին սցենարներ դիտարկվել են։ Բայց ուզում եմ ասել, որ այսօր էլ կա իրավական, միջազգային իրավական գործիքներ և այսօր Եղիշե Կիրակոսյանին իմ հարցադրումների նաև նպատակը դա էր, որ այն ամենայնիվ այսօր էլ կա միջազգային արտարադատության գործիքակազմ, որով մենք կարող ենք և պետք է ստիպենք Ադրբեջանին, այդ թվում նաև ՄԱԿ-ան վտանգության խորհրդի միջոցով, սանկցիաներ կիրառելով, հարկադիր միջոցներ կիրառելով ՄԱԿ-ի կողմից, այս նույն Լաչինի միջանցքի հետ կապված, Հայաստանի նկատմամբ ագրեսիան կանգնեցնելու հետ կապված և այլ գործիքակազմեր։ Արմին, այսօր կներեք, եթե դուք պատկերացնում եք Հայաստանում Ռուսաստանի նախագահի ձերբակալությունը։ Իհարկե չեմ պատկերացնում և չեմ էլ կարող, որ այդպիսի իրավիճակ կարող է առաջանալ։